Ողջույն, 24-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորեր Նորիկյանը։ Բայց պան Նորիկյան, շնորհակալ եմ սիրուն կալելու համար։ Այսօր պարզ դարձավ, որ փետրվարի 28-ից 29-ը Բեռլինում տեղի ունենալու Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների պատվիրակությունների հանդիպումը համաձայն Մյունխենում կայացած երրակողմ հանդիպման ժամանակ ձեռբերված պայմանավորվածությունների, ինչ սպասենք այս հանդիպումից։ Դարարումը պետք է արձանագրել, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները տարբեր ձևաչափերով եւ տարբեր տոնայնությամբ շարունակվում են։ Շատ կարեւոր է հասկանալ, թե արտաքին գործերի նախարարների օրակարգում ինչպեսի հարցեր կներառվեն, որքան հասկանում եմ պարբերաբար հրապարակող հայտարարությունների բովանդակությունից։ Էմիրզյան Բայրամով հանդիպումների օրակարգում երկու պետությունների միջև հարաբերությունների կարգավորման, միջպետական հարաբերությունների եւ խաղաղության պայմանագրի տեքստն է շրջանառության մեջ դրվում, մեկը մյուսներին փոխանցվում է, ենթադրվում է, որ այդ հանդիպմանը կքնարկվի հնարավոր խաղաղության պայմանագիր կնքելու կամ միջպետական հարաբերություններ հաստատելու մասին պայմանագրի դրույթները։ Ավել բան չեմ կարող ասել, որովհետև որքան որ հասկանում եմ մամուլի հրապարակումներից, խոսքը հենց հանդիպման մասին է, այստեղ կարող է որոշակերպ ինտրիգ պարունակել վայրի եւ կազմակերպողի մասին, որտեղ կհիշեք Ալիևը վերջի ժամանակահատվածում կարծեք թե մատեր թափալիս միջազգային հանրության վրա, որ դուք զբաղվեք ձեր գործերով, մենք Հայաստանը կարող ենք ինքնուրույնաբար լուծել այս հարցերը, մեզ որևէ հարթակ պետք չի, այս հարաբերությունների կարգավորման գործընթացում ամեն մեկը թող իր հարցերը լուծի, ու հիմա Մյունխենյան համաժողովից հետո այսպիսի հանդիպան կազմակերպումը Գերմանիայում խոսուն հանգամանք է այն առումով, որ բոլոր դեպքերում գործընթացը ընթացքի մեջ է։ Այսինքն կարող ենք ասել, որ վերադառնում Ադրբեջանը բանակցային գործընթաց, բանակցային սեղան։ Ադրբեջանը, որովհետև տևական ժամանակ է չէր մասնակցում հանդիպումներին։ Այո, Ադրբեջանը մասնակցում է, այլ հարց է թե ինչ օրակարգով եւ ում օրակարգով եւ այդ բանակցությունների ընթացքում ինչպիսի, այսպես ասած, ընկալումներով հանդես կգա։ Կարևոր է սպասենք, տեսնենք արդյունքները ինչպիսին կլինեն։ Կարծում եք խաղաղության պայմանագրի հետ կապված է վերջնական։ Այո, ենթադրում եմ, որ այդ դետալներն են քննարկվում, որովհետեւ տեսեք փողվարճապետերի մակարդակով բոլորովին այլ հարց է համանախագծությունների քննարկվում, կոնկրետ արտաքին գործերի նախարարների մակարդակով, ըստ էության, որքան ես ինձ հայտնի եմ մամուլի մակարդակով, քննարկվում է խաղաղության պայմանագրի դետալները։ Հիմա կտեսնենք, թե ընդհանրապես ինչպիսի նարատիվներ կամ շտրիխներ կուրվագծվեն այդ հանդիպումից հետո։ Տեղեկություններ կան, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հնարավոր է գա Հայաստան, հետո Ադրբեջան։ Այս այցը դուք ինչպես եք բացատրում, ինչ նպատակ ունի։ Նախ անհրաժեշտ է հստակեցնել, արդյոք այդ այցը կայանալու է թե ոչ։ Երկրորդը պետք է հասկանալ, թե ինչ օրակարգով է գալիս Զելենսկին, դա ում նախաձեռնությունն է, ինչ օրակարգ է իր հետ բերում։ Զելենսկին իր օրակարգով է գալիս, թե ինքը այլ ուղերձ է բերում տարածաշրջան, պետք է հասկանալ իհարկե, չափից դուրս ուշագրավ է այդպիսի այցը, որովհետև հաշվի առնելով Հայաստան-Ուկրաինա հարաբերությունները, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, Ռուսաստան-Ուկրաինա պատերազմական իրավիճակը, բնականաբար հենց Զելենսկու անձը ինքնին որոշակի ինտրիգ եւ հավելար ուշադրություն է հաղորդում այս այցին, որովհետև որքան որ հասկանում եմ, Ուկրաինայի իշխանությունները կոնկրետ նախագահի մակարդակով, ես չեմ հիշում կոնկրետ վերջին անգամ ով է եղել Հայաստանում, Յանուկովիչը, եթե ես չեմ սխալվում, բայց պետք է հասկանալ, թե ինչ օրակարգով է գալիս, որքան հասկանում եմ, այդ օրակարգը պարիտետը պահպանելու համար նաև Ադրբեջանը նախատեսում այդ այցը, եթե այդ այցը կայանա, կհասկանան, կտեսնենք, Հայաստանը, Հայաստանի իշխանությունները պարտավոր են Հայաստանի Հանրապետության ռազմավարական շահերով պայմանավորված վարկագիծ դրսևորել, եթե այդպիսի այց կնախատեսվի, հասկանալ, թե ինչ ուղերձ է իր հետ բերում Զելենսկին, եւ հասկանալ, պետք է չափից դուրս նրբանկատ եւ զգուշ քաղաքականություն եւ վարկագիծ դրսեւորել, կտեսնենք։ Էնպես չի, գիտեք ինչ, որ մտավախություններ չկան, բայց էնպես էլ չի, որ մենք ինչ-որ
պետք է կարողանանք մեզ այնպեսի իրավիճակի մեջ դնել, որ միայն այն հանգամանքը, որ Զելենսկին Ուկրաինայի Ռուսաստանի հետ գտնվում է պատերազմական իրավիճակում, հետևաբար մենք պետք է մեկուսանանք։ Այդպես չի, Հայաստանը ինքնուրույն արտաքին քաղաքականություն պետք է վարի, հարգելով բոլոր պետությունների ուրեմն հետ բարիդրացական հարաբերություններ հաստատելու եւ իրագործելու նախ իր սահմանադրությամբ ամրագրված դրույթները, մեր սահմանադրությամբ հենց այդպիսի դրույթը ամրագրված է, երկրորդը՝ ՄԱԿ-ի կանոնադրությամբ սահմանված կարգով հարաբերություններ հաստատի միջազգային իրավունքի բոլոր սուբյեկտների հետ։ Այսինքն ինձ համար նույնիսկ սա շատ հստակ է։ Այլ հարց է, թե ինչ օրակարգով է գալիս Զելենսկին։ Կգա կտեստեք այդ օրակարգը, եթե այդ օրակարգի հարցերը չեն բխի Հայաստանի ռազմավարական շահից, բնականաբար Հայաստանը շատ քաղաքակիր որպես հյուրընկալ երկիր պետք է շատ հստակ մեսիջ հղի, որ այն օրակարգը, որոնք չեն բխում Հայաստանի ռազմավարական շահից, մեզ համար ընդունելի չեն, բայց այն այն հարցեր, այն օրակարգերը, որոնք մեզ կարող են մերձեցնել, մեր խնդիրները համատեղ լուծեն, մեր ընդհանուր աշխարհընկալումը երևույթների նկատմամբ, տարբեր արժեքների նկատմամբ ընդունելի, որևէ խնդիր ես չեմ տեսնում։ Բայց նրա այս արդեն իսկ մեսիջ չէ Հայաստան։ Այո, որոշակի, այո, դրա մասին ուշագրավ է։ Պատերազմը երկարաձգվող ռուս-ուկրաինական։ Այո, ուշագրավ է, որոշակի ուշագրավ է։ Ես այդ առումով ընդգծեմ, որ կհիշեք Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի նախագահ Նենսի Փելուսի 2 տարի կամ 3 տարի առաջ Հայաստան կատարած այցի ընթացքում արված հայտարարությունը այն մասին, որ Հայաստանը, Ուկրաինան եւ Թայվանը դիտարկում են որպես այն ռազմավարական առանցքներ, այն կետերը, որոնց աշխարհընկալման կամ քաղաքական փոփոխության կամ ռազմավարական փոփոխության արդյունքում հնարավոր է, որ այդ պետությունների եւ աշխարհի այլ կենտրոնների միջև շրջադարձային բեկումնային քայլեր տեղի ունենան։ Հիմա տեսնենք այդ առումով, այո, հաշվի առնելով նաեւ հայաստան-ռուսական հարաբերությունների բարդ իրավիճակը, ռուսաստան-ուկրաինա հարաբերությունների պատերազմական իրավիճակը, այո, ես ընդունում եմ, որ Զելենսկու տարածաշրջան գալը նաև Վրաստան չհայցելելը չափից դուրս խոսուն եւ հենց ուղերձ է, որ մեր ռեգիոնը գտնվում է չափից դուրս հեղեղուկ պայթունավտանգ իրավիճակում, եւ մենք պետք է չափից դուրս հավասարակշռված եւ զգոն քաղաքականություն վարենք։ Հիմա դեռևս նախ հաստատված չի այդ այցը, այդ հաստատվելուց հետո էլ օրակարգի բովանդակությունը ինձ համար շատ առանցքային, եւ այդ առումով, այսպես ասած, ես մի բան կարող եմ ասել, Հայաստանի իշխանությունները որևէ կերպ իրավունք չունեն կրակել սեփական քունքին, թող չափից դուրս պետքա լուրջ հավասարակշիռ, որովհետև սեփական քունքին կկրակեն, չեն կրակի, իրենց խնդիրն է, բայց հիմա մի իրավիճակ է հայտնվել, որ սեփական քունքին կրակելը դա հավասարոզել է Հայաստանի պետականության քունքին կրակել։ Այսինքն գործող իշխանությունը եւ ընդհանրապես քաղաքական համակարգը որևէ իրավունք չունի Հայաստանի պետականությունը դնելու վտանգի տակ, ընդհանրապես ամբողջականությունը եւ գոյությունը, մենք որևէ ձեւով այդ շռայլությունը թույլ տալու իրավունք չունենք, առավել եւս որ վերջի 3-4-5 տարիների ընթացքում բազմիցս անգամ այդ սխալների ու ձախողումների ականատես է եղել։ Այսինքն հասկանալ է, որ Ռուսաստանը բավականին կոշտ արձագանքի կարժանացնի։ Ես հեռու եմ այն մտքից, որ Նիկոլ Փաշինյանին մեդալ են արժանացնելու այդ այցի կապակցությամբ։ Չգիտեմ, պետքա տեսնել, մի հատ հասկանալ, թե Զելենսկու տարածաշրջան գալով ինչ խնդիր է լուծվում, նորից եմ կրկնում, պետքա հասկանալ Զելենսկին ում օրակարգով է գալիս, ինչ նպատակով է գալիս, ինչ խնդիր է ուզում լուծի։ Հասկանում եք, ես չեմ իսկապես հատկապես եւ երկու օր առաջ ասել էր, որ առաջնագծում իրավիճակը բավական բարդ է, հնարավոր է Կիևը տարածքներ կորցնի, այսինքն այսքան բարդ իրավիճակում գտնվում է իր երկիրը եւ պլանավորում է մարտի սկզբին գալ Հայաստան, Ադրբեջան, իսկապես անհասկանալի է։ Դա չի, որ մեր խնդիրները լուծվել են, եւ ես օրինակ անձամբ չեմ ուզել, որ Հայաստանը իր սահմանափակ եւ համեստ ներուժով ներքաշվի այլ խնդիրների լուծման գործընթացում, ավելին դառնա այլ խնդիրների կամ այլ խնդիր ստեղծողների համար օբյեկտ։ Այսինքն բացարձակապես ինձ համար Հայաստանը ընկերական տարածքը չի, եւ ես անընդունելի եմ համարում մեր երկիրը ներքաշել որևէ աշխարհակաղակական ավանտյուրայի մեջ։ Սա լրջագույն խնդիր է, որը պետքա յուրաքանչյուրս մեր տեղում կարողանանք չափից դուրս հավասարակշռված գոհ քաղաքականություն վարել։ Ես անկեղծ եմ ասում, այո, ես տեսնում եմ վարվող քաղաքականության արդյունքում չափից դուրս լուրջ վտանգներ, գործող իշխանությունը չի ներկայացրել կամ չունի կամ իմ պատկ
պատկերացմամբ բացակայում է իրենց մոտ այդ ցանկությունը անգամ, հնարավոր ռիսկերի հաշվեգրում է եւ դրանք հաղթարելուն ունակ ճանապարհային քարտեզի ձևավորում է։ Այսինքն, հիմա կատարվում են քայլեր, որոնք ստրատեգիական առումով անորոշության մեջ են պահում Հայաստանի Հանրապետությունը, չեն տալիս որևէ ստրատեգիական հարցի լուծում եւ ավելին Հայաստանը ականապատվում է բոլոր առումներով։ Եվ այն վտանգները, որոնք կա, այդ թվում նաև Ռուսաստանից, չեզոքացված չեն, որովհետև ԱԿՆ-ը այդ է ընդունենք, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները գտնվում են պատմական մինիմումի վրա, այդ հարաբերությունները, սիգնալները, որոնք գալիս են Ռուսաստանից, վկայում են այն բանի մասին, որ այդ երկիրը կարող է իրական վտանգ ներկայացնել եւ հիբրիդային պատերազմի գործիքակազմը կիրառել որոշակի փուլերում, մանավանդ որ մարտի 17-ին սպասվում է այդ երկրում նախագահական ընտրություններ եւ այդ նախագահական ընտրություններից հետո, այսպես ասած, նոր շունչը հաղորդվելու այդ երկիրը ղեկավարող անձի մոտ։ Ուստի մեր խնդիրն է զարգերակի վրա պայել հարաբերությունների վիճակը, փորձել հստակեցնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ես շատ լավ տեսնում եմ վերջին 5-6 տարիների ընթացքում հայ-ռուսական հարաբերությունների այդ կորի փոփոխությունը, բեկումը, եւ խորապես համոզված եմ, որ մենք պարտավոր ենք պարզապես մեր հաշիվները հստակեցնել, խաղի կանոնները հստակեցնել։ Ես վերջին մի քանի օրերի ընթացքում մանավանդ Փաշինյանի այն հայտարարությունից հետո, որ ՀԱՊԿ-ում ՀԱՊԿ-ի հետ անդամակցությունը սառեցված է, ես ժամանակ եմ ունեցել որպես նաև իրավաբան մանրակրկիտորեն ուսումնասիրել Հայաստան-Ռուսաստան հիմնական իրավահարաբերությունների, իրավապայմանագրային այդ կարգավորումները ՀԱՊԿ-ի մասով, ընդհանրապես ուզում եմ մեր ժողովրդին ձեր միջոցով ներկայացնել, որ սիրելի բարեկամներ, ձեզ խափում եմ։ ՀԱՊԿ-ի պայմանագրով սառեցման ինստիտուտ գոյություն չունի։ Ես ակնկալում եմ, որ մեր ժողովուրդը պահանջել է լինի։ Պեսկովն է ասել, որ կանոնակարգումն ոման բան չկա։ Ինչի՞ հետաքրքրում Պեսկովն ինչ է ասել։ Ինչ հետաքրքրում է ժողովրդին, որովհետև ես ուզում եմ որպես իրավաբան դուք ինձ հնարավորություն տաք, ես այդ մասին իմ ժողովրդին տեղյակ պահեմ։ ՀԱՊԿ պայմանագրի 11-րդ հոդվածով հստակ ամրագրված է, որ ՀԱՊԿ-ը անդամ հանդեսացող երկրներից մեկը իր անդամակցությունը դադարեցնելու մտադրության մասին առնվազն 6 ամիս առաջ ծանոթացում է ՀԱՊԿ անդամ երկրներին, կատարելով ՀԱՊԿ պայմանագրով ստանձած պարտավորությունները։ Ես չգիտեմ Հայաստանը հիմա ինչ որ պարտավորություններ ունի մուտքավճարների, անդամավճարների կամ չգիտեմ ինչ այլ բաների, բայց Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանի, առայս պահը ՀԱՊԿ-ից դուրս գալու վերաբերյալ դիմում նշված կանոնադրությամբ 11-րդ հոդվածով սահմանված կարգով չի ներկայացել ՀԱՊԿ անդամ երկրներին։ Հետևաբար, քարոշչական ֆոնի տեսանկյունից, նույնիսկ եթե այդ տեղեկատվությունը սառեցման մասին հայտնել է ականջահաճո է մեր հազարավոր քաղաքացիների, բայց գործնական առումով Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ-ից դուրս գալու ոչ մի քայլ չի ձեռնարկել։ Ավելին, սիրելի ժողովուրդ, խնդրում եմ պատկերավոր նկարագրեմ այս իրավիճակը։ Այն ինչ որ մի բան սառում է, այդ նույն բանը կարա տականա, երա։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը կարող է վաղը չեմ իսօր ասի, ժողովուրդ ջան, ճիշտ է, հիմա սառել էր, հիմա էլ տակացնում ենք, երացնում ենք։ Կարո՞ղ է շարունակում է այդ կառույցի մասին։ Այսինքն քանի դեռ անդամակցության դադարեցման մասին որևէ իրավական գործընթաց Հայաստանը չի կատարել, Հայաստանը շարունակում է մնալ ՀԱՊԿ անդամ։ Այլ խնդիր է, որ ես իսկապես որպես քաղաքացի իսկապես դժգոհ եմ ՀԱՊԿ-ի գործառույթներից, աշխատանքից, արդյունավետությունից։ Ավելին, լսելով երեկո Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությունները, մեկ անգամ եւս համոզվեցի, որ ՀԱՊԿ-ն որպես կառույց Հայաստանի համար անպիտան կառույց է, որտեղ տեսեք ինչ ասում Լուկաշենկոն։ Ասում է, մենք հո Հայաստանի համար մեր բարեկամ Ադրբեջանի հետ չենք պատերազմի, Ադրբեջանն էլ մեր համար հարազատ երկիր է։ Այսինքն չհասկացա, ըստ ձեզ ո՞վ պետք է հարձակվի Հայաստանի վրա։ Կարող է, ասենք, Ալժիրը պետք է հարձակվի Հայաստանի վրա, նոր դուք մտածեք, որ ՀԱՊԿ-ի մեխանիզմները գործեն։ Այսինքն ԱԿՆ-ն այդ է, որ ՀԱՊԿ-ի հետ մենք խնդիր ունենք, բայց ՀԱՊԿ-ի հետ խնդիրները ոչ թե քարոշչական մակարդակում պետք է գնալ Եվրոպաներում կամ Հայաստանում հայտարարել, որ սառեցնում ենք, չենք մասնակցում, այլ գնալ դնել այդ պայմանագիրը, ցույց տալ, ապացուցել, որ ՀԱՊԿ-ն մեր մասով չի աշխատել, եւ եթե չեք ուզում դադարեցնել, սրա մասն է խոսքը, չխափել ժողովրդին։ Պետք է անկես, որքան էլ որ հաճո չէ, որքան էլ որ պոպուլիստական չէ, մեր ժողովրդին պետք է ասել, Նիկոլ Փաշինյանի գործի ու խոսքի մեջ սարերի տարբերություն կա, անդունդ կա։ Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ-ից Հայաստանին դուրս հանելու որևէ գործընթաց չի իրականացել, չի իրականացնում։
Ավելին, այդ նույն հարաբերությունը վերաբերվում է կոնկրետ երկում հարաբերություններին, Հայաստանը, Ռուսաստան հարաբերություններին։ Ես նաև երբեմն իմ իրավական մտածողությունը ինձ թույլ չի տալիս քաղաքական մանիպուլյացիաներ անել, քաղաքական պոպուլիզմով զբաղվել, որտեղ այս արևմտամետների ու ռուսամետների դաշտում, երբ որ ամբողջ քաղաքական դաշտի գերակշռող մեծամասնությունը արևմտամետներին, ռուսամետներին, որոնք սпасարկում են այդ երկրների շահերը, մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ մեր իրապես քաղաքական գործունեության դաշտը շատ սահմանափակվել է, մենք չենք կարողանում իսկապես ճշմարտությունը, օբյեկտիվությունը հասցնել մեր ժողովրդին, որտեղ քարոշչական ազդեցության տակ մտած ժողովուրդը իսկապես բարդ է այդ ժողովրդի համար կողմնորոշվել։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների որպես ինքնիշխան պետությունների հիմքում դրված է 1997 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ելցինի միջև կնքված պայմանագիրը։ Այդ պայմանագրի վերջի հոդվածը հստակ սահմանված է, որ այդ պայմանագիրը գործում է 25 տարի ժամկետով։ Այդ պայմանագիրը ուժի մեջ է մտել, թեև ընդունվել է 97 թվականին, բայց ուժի մեջ է մտել 98 թվականի նոյեմբերի 5-ին։ 25 տարին լրացել է 2023 թվականի նոյեմբեր ամսին։ Այդ պայմանագրի վերջին հոդվածով, հարգելի հերիմինա, հստակ նշված է, որ այդ պայմանագիրը ինքնաբերաբար երկարացվում է 10 տարի ժամկետով, եթե կողմերից որևէ մեկը այդ պայմանագրի ժամկետը լրանալուց 1 տարի առաջ գրավոր մյուս կողմին չի ծանոցում, ասում է եղբայր, հերիք է մեր բարեկամություն անելը, այլևս մենք իրար հետ բարեկամություն չենք անի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը քարոշչական մակարդակում վարում է հակառուսական քաղաքականություն, իրականում իր գործունեության արդյունքում Ռուսաստանի ազդեցությունը կրկնապատկվել, եռապատկվել, քառապատկվել է Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց գործնական առումով պատասխանատու լինելով Հայաստանի Հանրապետության եւ այլ պետությունների միջև հարաբերությունների հստակեցման, ճշգրտման, կարգավորման համար ոչ մի գործնական քայլ չի իրականացել։ Բայց եղբայր, դու չես կարդացել այդ պայմանագիրը։ Այդ պայմանագրի 2-րդ, 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ հոդվածներով հստակ սահմանված է, որ Հայաստանի դեմ կամ կողմերից բարձր պայմանավորվող որևէ կողմի նկատմամբ որևէ ագրեսիայի դեպքում ընդհուպ մինչև մյուս կողմի ուժային ռեսուրսները կիրառվում են այդ ագրեսիայի ենթարկված պետության շահերը պաշտպանելու համար։ Բայց գնայր նստի այդ հարաբերությունները լուծելու փոխարեն, գնայր նստի այսպիսի քարոշչական ֆոնը ապահովելու փոխարեն, գնայր նստի այդ հարաբերությունները հստակեցնել, գայր ժողովրդին հաշվետվություն ներկայացնել, ասել սիրելի ժողովուրդ, մեր բարեկամը դաշտակիցը չի կատարում իր պարտականությունները, որպիսի պայմաններից ելնելով ես իրականացնում եմ ձեր տված մանդատի հիման վրա այս քայլերը։ Սրա արդյունքում այս վարվող քաղաքականությունը բերել են հասցրել մի իրավիճակի։ Մի հատ փորձում ես հավասարակշռված խոսք ասել, հենց ասես, գիտեք ինչ կա, Ֆրանսիայի հետ նորմալ է, որ պաշտպանական, այսպես ասած, գործընթաց ենք ոլորտում, գործընթաց ենք սկսել, որ զենք ենք ստացել, կասեն, ըհը, սա սորոսական է։ Սա ուրեմն արևմուտքի շարերն է պաշտպանում։ Դուրս ես գալիս ասես, գիտեք ինչ կա, Հայաստանը ներուժ ունեցող այն երկիրը չի, որը Ռուսաստանի դեմ պատերազմի, մեծացնենք մեր ճշնամիների թիվը, որ մեզ անհրաժեշտ է այնպես անել, որպեսզի մենք չեզոքացնենք, հեռացնենք մեզանից ռուսական վտանգը։ Իսկ այդ վտանգները առկա են, Ռուսաստանը կիրառելու է այդ հիբրիդային պատերազմի բոլոր դրվագները։ Քեզ կմղադրենք, ասեն, հա, սա Կրեմլի բանա, գործակալասա, ռուսի ստրուկաս կա, չգիտես կրակի մեջ ես ընկա, անկեղծ եմ ասում, սա վիրավորական է։ Հայաստանի Հանրապետությունում այսօր ռացիոնալ միտքը, ռացիոնալ քաղաքական վերլուծությունը հետին պլան է մեղվել, իրատեսությունը եւ վտանգների վերաբերյալ բարձրաձայնելը շատ վտանգված է, անհնար է, որովհետեւ քարոշչական այն աղմուկը, որը ձևավորվել է Հայաստանի Հանրապետությունում, շատ վտանգավոր է։ Հասկանում եք, Հայաստանի Հանրապետությունում հետևյալ միտքն է գեներացվում որոշակի շրջանակների կողմից, որ պատերազմը լինելու եւ մեզանից փորձելու են տարածք կորզել, միջանցք կորզել, շատ լավ այդ վտանգները կա, Հայաստան դու որպես պետություն ի՞նչ ես անում քո պաշտպանությունը ապահովելու համար, քո ռեսուրսները հարցակման հնարավոր մեծ հնարավորություն կա Ադրբեջանի կողմից։ Շատ լավ, կա այդ դեպքում դու պետության գործադիր իշխանության ղեկավարն ես, դու ի՞նչ ես անում քո ներուժը կենտրոնացնելու, քո երկիրը պաշտպանելու համար, կա որևէ այսպես ասած համակարգ,
Համակոք համակարգերը դու պատրաստում ես պատերազմական իրավիճակին։ Դե վկայակոչում են զենքերի գնումը, ասում են պատրաստվում։ Դե դա պայմանագրերի ձևով մակարդակում է։ Ես պարզապես ձեր միջոցով ուզում եմ կոչ անել մեր ժողովրդին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համալրման, վերազինման, դիվերսիֆիկացիայի, պաշտպանության ոլորտում եկեք քաղաքականություն չխաղանք, իշխանություն ընդդիմություն չխաղանք։ Ես անձամբ ողջունում եմ Ֆրանսիայի հետ պաշտպանության ոլորտում այս կամ այն համագործակցության մեկնարկը ձևավորում է, սա ողջունելի է, անկախ նրանից ինչ զինատեսակներ կստանան կամ ուսուցման համար մեր ստորաբ, սա ողջունելի է, բայց նորից եմ կրկնում, մենք պետք է ելնենք այն կանխավարկածից, որ արդյոք դրան բավարար են, արդյոք մենք այլ անելիք չունենք, արդյոք մենք մեր զինված ուժերը վերափոխելու այլ ռեսուրսներ չպետք է օգտագործենք։ Ես ողջունել եմ Հնդկաստանից զենքի գնումները, այլ երկրներից, իսկ ասում եմ իմ երկրի պաշտպանության համար ես քաղաքականություն չեմ խաղում։ Այո, ով ուզում է, ինչպիսի իշխանություն ուզում է լինի, դա չի քննարկում, իսկ ասում եմ, սա մասնախոսք է։ Ուղղակի զենքերի գնումը պետք է լուր լինի, իսկ մենք տեսնում ենք սա քարոշչական մեխանիզմի է վերածում հենց այդ երկրների կողմից, եւ սա արդեն կասկածներ է առաջացնում։ Ինչու են այդքան խոսում այդ մասին, տպավորությունը, որ միտումնավոր փորձում են այդ հարաբերությունները լարեն։ Ավելին, ահա, դա եմ ասում, այստեղ ավելի շատ քարոշչական աղմուկ է, քան կոնկրետ աշխատանքի վերաբերյալ ծանուցում, տեղեկացում։ Եվ այդ կները այնպես չի, որ Ադրբեջանը նստած նայում է, թե ինչպես է Հայաստանը Ֆրանսիայից ու Հնդկաստանից զենք գնում, Իսրայելից արդեն միլիարդավոր դոլարների զենքեր են գնում, եւ հետո կները գիտեք ինչ, եկեք նաև այս հանգամանքը ընդգծենք, որ Հայաստան-Ադրբեջանի ռազմական հաշվեքշիռը միշտ մի քանի անգամ հարաբերակցությամբ ի վնաս Հայաստանի եղել, 90-ականներից էլ, 2000-ականներին էլ եւ պատերազմի ժամանակահատվածից էլ։ Աստեղ մենք սպառազինությունների մրցավազքում ժողովուրդ, եկեք իրատես լինենք, մենք չենք կարող հաղթել Ադրբեջանին ու Թուրքիային։ Այո, հետաբար մենք, մեզ պետք է այնքան զենք զինամթերք, որքան հնարավոր է մեզ պաշտպանել և աշխատել հակառակորդի, այսպես ասած, թուլությունների, թերությունների վրա, որպեսզի մենք կարողանանք հետագայում հնարավոր, աստված մի արած է, ռազմական գործողության ընթացքում հաջողություն արձանագրել։ Իսկ որ տարածաշրջանում թեկուզ եւ մեր այսօրվա հանդիպման նախաբանում հնարավոր խաղաղության պայմանագրի կնքման մասին, բանակցությունների մասին խոս գնաց, այդպիսի գործընթացի փուլում էլ, համատեքստում էլ ես հեռու եմ իմ մտքից, որ այսպիսի բարդագույն աշխարհակաղակական իրավիճակում, երբ Ռուսաստան գլոբալ արևմուտք հակադրությունը հասել է գերադրական աստիճանը, երբ Ռուսաստանում սպասվում են նախագահական ընտրություններ, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սպասվում են նախագահական ընտրություններ, հնարավոր կլինի հաստել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների լիարժեք կարգավորմանը։ Հեռու եմ այդ մտքից, առավել եւս, որ գիտեք ինչ, երկու հասարակություններն էլ պատրաստ չեն, երկու առաջնորդներն են, առաջնորդները չեն, որոնք ունակ են խաղաղություն բերելու մեր տարածաշրջան։ Խոսենք քաղաքական նաև հարցրեց, Նիկոլ Փաշինյանը վերջերս շատ է խոսում հարկերի մասին, ասում է պետության գաղափարը հենց հարկեր վճարելուց է սկսվում, թիվ 1-երոսը հարկեր վճարողն է, եւ հիմա ասում է, որ արտագնա աշխատողները եւս պետք է հարկեր վճարեն, այլապես ասես երևի թե կատակով, ասում է, թե ինչպես այդ դեպքում ինչու են երթևեկում կառուցված ճանապարհներով։ Ինչ նպատակ ունի այս հայտարարությունները Փաշինյանի։ Գիտեք, նախ կրկնել եւ հա, նախ իրավական առումով, քանի որ ես իրավաբան եմ, երբեմն իմ իրավական մտածողությունը կրկնում եմ, ինձ խոչընդոտում է քաղաքական մանիպուլյացիաներ անելու, որ իրենք այդ ոլորտում իսկապես չեմպիոններ են, այդ որոշ շրջանակներ, այդ թվում նաեւ Փաշինյանը մանիպուլյացիայի, նախ հարկ վճարել է, հարգելի բարեկամներ, սիրելի քաղաքացիներ, ոչ թե հերոսություն է, այլ պարտականություն, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված է, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում ամրագրված է, որ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող յուրաքանչյուր ոք տարբեր իրավակազմակերպական կարգավիճակ ունենալուց զատ, այդ թվում նաև բոլոր քաղաքացիները ունեն հարկեր տուրքեր վճարելու պարտականություն։ Եվ դա հերոսացնել պարզապես ինքնախապեյությունն է։ Իմ պարտականությունը մի հերոսացրեք, դա իմ պարտականությունն է, երբ որ իմ պարտականությունը ես կխախտեմ, պետք է ենթարկվեմ պատասխանատվության։ Եվ Հայաստանի 3 միլիոն բնակչությունը հերոսներ չեն, հարկ վճարող քաղաքացին հերոս չէ, հարկ վճարող քաղաքացին կատարում է սեփական պարտականությունները։ Հերոսությունը դա լրիվ այլ արժեհամակարգային հասկացություն է,
հերոսությունը դա բացառիկ խիզախություն, դրսևորող, առանձնուրաց, սեփական կյանքը զոհելուն պատրաստ քաղաքացին է, որը հատուկ պայմաններում իրականացնում է հատուկ առաքելություն։ Եվ պետք չի հարկ վճարող քաղաքացուց հերոս կերտել։ Ճիշտ հակառակը, պետք է իրականացնել ճիշտ վարչարարություն, մտածողության փոփոխության վերաբերյալ դաստիարակչական գործունեություն, կրթական գիտելիք մատուցել մեր քաղաքացիներին, որպեսզի մենք իսկապես ձևավորենք հարկատու սոցիալական հասարակություն, սոցիալական խավ, քաղաքացիներ ձեռնարկի տերերից ստանանք, մարդու ուղեղի մեջ չմտնի, ուղեղում վերառնա, որ ինքը չպետք է հարկ վճարի։ Հիմա վերադառնանք այդ ճանապարհ շինությանը։ Արտագնա աշխատողներին հարկեր վճարելու հետ կապված։ Ասում են օրենքը իր դեպ վաղուց է եղել, մենք հիմա ենք գործածության մեջ դնում, իզուր են շահարկում։ Այդ արդեն պաթոլոգիկ հիվանդությանը վերածվում վաղուց, այսինքն ամեն ինչ բարդել նախկիների վրա, իսկապես արդեն ծիծաղելի է։ Հա դուք էլ փոխեիք, բա 5-6 տարի պարլամենտում մեծամասնությունը դուք էիք, փոխեիք այդ օրենքը։ Լավ, չի կարելի, իսկապես չի կարելի։ Այս գիտեք ինչա նշանակում, իրենց ընտրողներին հիմարի տեղ դնել։ Բա 6 տարի դուք պատասխանատու եք երկրի գործադիր օրենսդիր իշխանության կրողներն եք, դուք փոխեիք նախկիների օրոք ընդունված օրենքը։ Եվ երկրորդը, գիտեք ինչ, հիմա փորձ արվում, արդարացումներ է արվում, որ աշխարհի այլ երկրներում մել կան այդպիսի օրենքներ, որ այլ երկրներում աշխատակ անձին իրենց երկրում վճարում են եկամտահարկ, այսինքն եկամտահարկի ինստիտուտը որն է, անկախ նրանից դու որտեղից ես ստացել այդ եկամուտը, դու պարտավոր ես որոշակի եկամտահարկ վճարել այդ երկրում։ Նախ ինձ համար իսկապես տարօրինակ է Փաշինյանի այդ մունատ գալը արտագնա աշխատողների վրա, ասում արա գնում եք ուրիշ երկիր աշխատում եք, մի բան էլ չեք ուզում բան անել, այդ ինֆրած ասֆալտի վրով գնում եք, չեք ուզում հարկը տակ, նախ այդ արտագնա աշխատողներից որևէ մեկը, իմ բարեկամներ, իմ հարազատներ, իմ հայրենակիցները, լավ կլիներ, որ որևէ մեկը հենց այդ հարցը բարձրացներ, կամ հենց այդ Փաշինյանը նույն այդ հարցի պատասխանը տար, այդ լավ կանքից են գնում այդ մարդիկ, այդ ինչի՞ են, այդ քո ստեղծած այդ հրաշալի երկրից ինչի՞ են գնում մարդիկ արտագնա աշխատանքի։ Բա ստեղծեր 6 տարի աշխատատեղ էր ստեղծել։ Ասում եք քաղաքացին պետք է երջանիկ լինի։ Հա, երջանիկ քաղաքացու կերպարն էիք մարմնավորում, հպարտ քաղաքացու կերպարն էիք մարմնավորում, միլիարդավոր դոլարանոց բյուջեների մեծացման մասին էք խոսում։ Չգիտեմ, ամեն կառավարության նիստում մի եկ ժամ խոսում եք տարբեր ինչ-որ ձեր նվաճումներից, հաջողություններից, բայց ինչու՞ ձեր ղեկավարած երկրից քաղաքացին 100 հազարավորներ գնում արտագնա աշխատանքի։ Ասում եմ, այստեղ աշխատանք կա, չեն անում, բայց չեն ասում, որ աշխատանքը ցածր է վարձատրվում եւ այլ երկրում ավելի բարձր է, դրա համար են գնում, այսինքն նույնիսկ այս արդորում եմ, լավ կլինի։ Պարզապես մի խոսեք էլի, ասենք ձեր տապալումները, ձեր ձախումները ազդեվ կլինի, երբ որ դուք ընդունեք, որ դուք տապալել եք այդ գործընթացը, որևէ բարեփոխում իրականացնելու գործընթացը, եւ այսօր բոլոր ոլորտներում կներեք արդեն իսկապես պաթոլոգիկ հիվանդությանը վերաբերում։ Որևէ ցույց տվեք մի ոլոր, որտեղ Փաշինյանը տակից դուրս չփորձի գալ ու մեղքը չբարձի բոլորի վրա։ Հիմա էլ ասում եմ, գիտեք ինչ կա, ասում եմ, մեր ճանապարհների վրա սարկաս մի գնացեք, ու իհարկե ես հասկանում եմ այդ հարցին մի քիչ կիսա հումորային կամ կիսա ինչ որ բանը, բայց գիտեք ինչ, այդ ուղերձը, որ գալիս է հասարակություն, գործադիր իշխանության ղեկավարի կողմից, մի բանի մասին է մտածում, մարդը հարցի լուծում չգիտի ինչպես լուծի այդ հարցը, մարդը ասելիք չունի ժողովրդին, որովհետև եթե մարդը այդ որովհետև կա խնդիր, այդ խնդիրը պետք է լուծել, հենց պետության, իշխանության թիվ 1 առաքելությունը որոշում կայացնելն է։ Իշխանությունը եթե որոշում չի կայացնում, այդտեղ իշխանություն չկա։ Պետությունը եթե օրենք չի կիրառում, այդտեղ պետություն չկա։ Օրենքը եթե չի աշխատում, այդտեղ իշխանությունը մեռած է, պետության վերջն է, վախճանն է պետության։ Իսկ ի՞նչ է անում իրենք։ Իրենք ի՞նչ են անում։ Լավ, սոցիալական էս խավը բունդ բարձրացես, այդ օրենքը ցալում դնում են մի կողմ, ասում են լավ, քանի որ ձեն չանենք, մի օր ձկնորսներն են ձայն բարձրացնում, լավ, այսինքն իշխանությունը վարում է օջախները, հրդեհի այդ օջախները, ոչ թե մարելու եւ այդ խնդիրները լուծելու քաղաքականություն, այլ իմիջալոց մատների արանքով նայելու իներցիոն քաղաքականություն, որի արդյունքում այդ խնդիրները չեն լուծում։ Ճիշտ հակառակը, իշխանությունը պետք է մտածի մի բան։ Իշխանությունը ինձ միշտ պետք է պահանջի ժողովուրդը։ Ինձ ոտ արդեն մի հատ
ցավոք սրտի ինձ մոտ արդեն մի միտք է հասունանում, որ այս իշխանությունը քոչարանական տարիների իշխանություն էր հիշեցնում, քոչարանն էլ էր, այդ շրջանակն էլ էր ասում, որ ժողովուրդը լավ է ապրում, ուղղակի ինքը չի զգում, չի հասկանում, որ ինքը լավ է ապրում. Ինձ մոտ այս իշխանության պարագայում արդեն մեկ այլ գաղափար է հասունանում, որ այս իշխանության մոտ հասունանում է այն միտքը, որ մեր ժողովուրդը շնորհակալ չի իրենց. Երախտամոր հասարակության հետ գործ ունի ըստ այս իշխանության, որովհետև արա էլ ինչ անենք, մեկը չէ գնահատում, էլի դե կտեստեք մի խոսքով։ Սրա մասին է խոսքը։ Կողմից էլ ասում են իշխանությունը իրենց կողքին է, ժողովրդի իրենց կողքին։ Ամեն դեպքում կարծում եք արտահայտ ընտրությունների օրակարգ կա ձևավորված նման քննարկում իշխանության մոտ։ Ինչու՞ արքային չընդնեն, որ ժողովրդի իրենց կողքին է։ Ես ակնհայտ տեստում եմ մեծ հիասթափություն, եւ թող իրենք մատի փաթաթան չսարկեն, որ 2021 թվականի ժողովրդի իրենց ընտրել է, այո, իրենց ընտրել է, որովհետեւ իրենց ախոյաններ իրենք հասարակության վզին փաթաթեցին նախկին իշխանություններին, նախկին իշխանություններին որոշ սեգմենտների պատասխանատվության ենթարկելու փոխարեն նախկին իշխանություններին բերեցին առաջին պլան, սարքեցին տիտղոսային ընդդիմություն եւ դրե նախ այս իշխանությունը ատելության վրա, նախկիների նկատմամբ ատելության վրա ընտրված իշխանությունը եւ փառք աստծո, որ հիմա իրենք էլ չեն կարող խաղարկել այս հանգամանքը, այսինքն անընդհատ նախկիներին առաջին պլան բերելով։ Չեն կարող, բայց միշտ անում են դա։ Չէ, 3 տարի հետո մեզ, գիտեք ինչ, Սերժ Սարգսյանին ցիտեմ, Սերժ Սարգսյանը ասում էր հետեւյալը, որ որևէ ղեկավար Հայաստանի Հանրապետությունում 3-2 անգամից ավել չպետք է ղեկավարի եւ դա էլ այդ իր կողմից հնչեցված սկզբունքի խախտելն էլ նաև դարձավ այս ամբողջ ողբերգության պատճառներից մեկը։ Լավ, թողենք 2014 թվականին էլ կար այդ Արցախի խնդիրը, 15-ին էլ, 16-ին էլ, 17-ին էլ, 18-ին էլ դրան։ Ով ով Սերժ Սարգսյանը 30 տարի եղել է։ Հիմա Սերժ Սարգսյանը ինչ են քննարկում, ուրիշ բան է ասում։ Խնդիրը Նիկոլ Փաշինյանի, եթե այս իշխանության ախորժակը նա է, որ իրենք երրորդ ժամկետով պետք է ընտրվեն, թող չարաչար սխալվում են իրենք, այդ հանրային ոչ վստահություն ունեն այլևս, եւ կներեք հարգելի Հերմինե, ուզում եմ ասեք, այդ ի՞նչ հաշվետվություն պետք է ներկայացնի Նիկոլ Փաշինյանը իր կառավարման այդ 10-ամյա 9-ամյա ժամանակահատվածի համար 6 տարի ղեկավարել է, հիմա եւս հաջորդ ընտրությունները նախատեսված են 26 թվականին, այդ ի՞նչ գույքագրում պետք է կատարի իր կառավարման ժամանակահատվածի համար, ի՞նչ պետք է գա ասի ժողովրդին, ասի ասֆալտ են փռել, դա համար ինձ ընտրեք նորից երրորդ ժամկետով, նա ցույց տվեք, այդ ինչի համար պետք է մեր ժողովուրդը երրորդ անգամ գնա ու այս իշխանությանը վստահության քվետա։ Ճիշտ հակառակը, կարող ենք մի հատ ուրիշ տետր բացել ու ասել ինչի համար չպետք է ընտրել այս իշխանությանը, ամբողջ չասեմ ձախողումների մի ամբողջ էպոխայի մեջ ենք մենք ապրում, եւ ամենավտանգավորը այս իշխանությունը ջարդեց մարդկանց ակնկալիքները, սպասելիքները, ինչ առումը, որովհետեւ 2018 թվականից առաջ 30 տարի մեզ հրամցնում էին հետեւյալ միտքը, որ քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում արդար ազատ թափանցիկ ընտրություններ չեն եղել, ոչ մի լավ բան մի սպասեք։ Եղավ այդ ազատ արդար թափանցիկ ընտրությունները ու մենք տեսանք ինչ եղավ։ Մեր քաղաքացին այսօր ինչ ասում, ասում է մեկին ընտրեցինք, տեսանք ինչ եղավ։ Այդ հույսի, հավատի, վստահության, ապագայի նկատմամբ կիրառված այդ ինչ ասեմ, այդ ջարդ ասեմ, կոտորած ասեմ, սպանդ ասեմ, դրանից հետո ես չեմ պատկերացնում մեր հասարակությունը ինչի պետք է, հանուն ինչի պետք է գնա իր ձեռքով կամավոր, ազատ կամ արտահայտման միջոցով երրորդ անգամ ընտրի այս իշխանությանը։ Հավանաբար կախված են այնից, թե ովքեր կլինեն թե գնացու ուժերը, եւ դուք որպես կուսակցություն կմասնակցեք, եթե նման օրակարգ։ Մենք պատրաստվում ենք համագումարի, եթե մայիս ամսին ամեն ինչ նորմալ լինի, ֆորս մաժոր տեղի չունենա, մայիս ամսին տեղի են ունենալու մեր կուսակցության հերթական համագումարը, այդ կուսակցության համագումարի ընթացքում ես ինձ հանդես եմ գալու ռազմավարական ծրագրով, ես նախ ասեմ ձեզ, մենք երկու տարվա կուսակցություն ենք, շատերի մոտ տպավորություն է ձևավորվում, որ մենք չգիտեմ, տարիների ինչ-որ այսպես ասած գործունեություն ունենք, մենք հայտ չենք ներկայացել իշխանապահության,
իշխանության գալու հայտ դեռևս չենք ներկայացել։ Մենք 2021 թվականին 1 ամսվա կուսակցություն ենք եղել, մասնակցել ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ 1 ամսվա կուսակցությունը չէր կարող հավակնել ամբողջական իշխանափոխության, եւ 1 անգամ ենք մենք մասնակցել այդ ընտրություններին, եւ անցած տարի մասնակցել ենք Երևան քաղաքի ավականու ընտրություններին։ Եվ այդ դրա մասին մենք հիմա տեսնում ենք մեր ժողովրդը ինչ ընտրություն է կատ, ինչ ավականի է ձևավորվել։ Եվ ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը շատ կար ժամանակահատվածում որոշակի եզրահանգումների հետևությունների կլինի։ Եթե զբաղվում ենք քաղաքական գործունեությամբ, բնականաբար այդ հավակնությունը դրսևորելու ենք, բայց կրկնում եմ, մենք դեռևս այդ հայտը չենք ներկայացել, իսկ մեր կուսակցության սպասվելիք համագումարում, այո, ես հանդես գգամ ռազմավարական ելույթով, ծրագրային ելույթով, որտեղ նաև ձեր հարցի պատասխանը կլինի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Տաղավարում զրուցում է Արդար Հայաստան կուսակցության նախագահ Նորեն Նորիկյանի հետ, շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։